Մասնագիտությամբ քիմիկոս 70-ամյա Հայկանուշ Թութունյանը շուրջ 40 տարի աշխատել է Նաիրիտ գործարանում։ Սկսնակը մենք ենք էլի, ացտիլենի արտադրությունն է սկսնակը, ացտիլենի գազով ստանում ենք բարձր որակի ացտիլեն, բան պիրոգազից ստանում ենք բարձր որակի ացտիլեն, ընդեղից էլ արդեն գնում է քլորոպրեն, ընդեղ ավելի լավ մաքրվում է այլ կոմպոնենտներից, քլորացվում և գնում է կաուչուկի, ցեխը կաուչուկի ստացման համար։ Տիկին Հայկանուշն այժմ չի աշխատում, այս տարվա փետրվարի 16-ից նրա հետ աշխատանքային պայմանագիրը միակողմանիորեն լուծել են։ Ասում է, թե ճիշտ է, իրենք լավ մասնագետներ են, սակայն որպեսզի Նաիրիտի պարտքերը չշարունակվեին կուտակվել, ավելի տարեց կադրերին ազատեցին աշխատանքից։ Եթե մենք պետք ենք Նաիրիտին, նրանք նորից կկանչեն, եթե չէ, ինչ ասեմ։ Չվճարված աշխատավարձն ու դրա հետևանքով գոյացած տոկոսագումարները ստանալու համար Հայկանուշ Թութունյանը Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի աջակցությամբ ապրիլի 2-ին դիմել էր դատարան։ Դատական նիստից առաջ համընկել էր այն օրը, երբ աշխատողներին ստիպում էին, որպեսզի նրանք ստորագրեին պայմանագիր տոկոսներից հրաժարվելու վերաբերյալ, տվյալ դեպքում որպես այդպիսին հիմնական անկյունաքարային նշանակություն ունեցող խնդիրը կան մերնանում, որ փաստացի քաղաքացու նկատմամբ բարեխիղճ վերաբերմունք չէր դրսևորվում գործատուն։ Այսինքն գործատուն որպես աշխատանքային իրավահարաբերությունների լիիրավ մասնակից պարտավոր է իր պարտականությունները պայմանագրով ստանձնած բարեխիղճորեն կատարել։ Սակայն տվյալ պարագայում ինքը շեղվել էր այդ բարեխիղճ կատարելու հիմնական պահանջից և քաղաքացուն փաստացի զրկում էր իրեն հասանելիք տոկոսներից, որոնք կուտակվել էին ամիսների արդյունքում չվճարված աշխատավարձից։ Քանի որ այս տոկոսագումարները նույնպես քաղաքացու սեփականություն են համարվում և դրանք չվճարելու դեպքում խախտվում էր կնոջ սեփականության իրավունքը, Տիկին Հայկանուշը հրաժարվել է ստորագրել առաջարկվող պայմանագիրը և շարունակել է պայքարել իր ոտնահարված իրավունքները վերականգնել դատական կարգով։ Դիմեցի ապրիլի 2-ին դատարան, իմ դատական նիստը եղավ հուլիս 20-ին, դատարանը վճռեց յոքուտ ինձ, վճռը հայտարարեց օգոստոս 4-ին։ Դատական ակտով վերականգնվել են Տիկին Հայկանուշի խախտված իրավունքները։ Դատարանը բավարարել էր կնոջ հայցապահանջն ամբողջությամբ։ Նաիրիտը պարտավորեցվել է վճարել թե աշխատավարձը և թե հասանելիք տոկոսագումարները։ Բռնագանձման ենթակա ամբողջական գումարը շուրջ 1.5 միլիոն դրամ է։ Տիկին Հայկանուշը տվյալ գործում դարձել էր անբարեխղճության զո, իսկ ինչպես մենք գիտենք, անբարեխղճությունը ինքը ծնում է կոռուպցիա և հանդիսանում է կոռուպցիայի անխակտելի բաղադրիչներից մեկը։ Կոռուպցիայի դեմ անհրաժեշտ է պայքարել ցանկացած քաղաքացու կողմից իր ունեցած հնարավորությունների սահմաններում իր ներածին չափով, քանզի չկան պատճառներ սպասելու համար, բայց կան հազարավոր պատճառներ սկսելու համար պայքարել կոռուպցիայի դեմ։